Հաջորդ շաբաթ Եվրախորհրդարանի լիագումանիստի քննարկմանը կներկայացվի Բանաձևի նախագիծ, որը վերաբերում է Հայաստանի ու Եվրամիության անդամ պետությունների միջև վիզաների ռեժիմի ազատականացմանը։ Եվրախորհրդարանի պատգամավոր Վիոլա ֆոն Կրամոնը Արմենպրեսի թղթակիցին ասել է, որ իր գործընկերներն այս հարցում դրական են տրամադրված։ Թեմայի շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, նախ հարցը շատ երկար պատմություն ունի, վերջո երբեմն մեկնարկելու վիզաների ռեժիմի ազատականացման վերաբերյալ բանակցությունները։ Այո, այդ հարցը օրակարգում է դեռևս 2012 թվականից, եւ այդ հարցը կարևորագույն կետերից մեկն էր Եվրամիության հետ ասոցիացիան պայմանագրի նախագծում, որը Հայաստանը պատրաստվում էր ստորագրել 2013 թվականի նոեմբերին Վիլնուսում, սակայն չստորագրեց, քանի որ գերադասեց Ռուսաստանի հետ մաքսային միության մասին պայմանագիր կնքել։ Այնուհետ այդ հարցին փորձում էին լուծում տալ առանց այն փոխկապակցելու ասոցիացիան հետ, եւ 2016 թվականին այս հարցի վերաբերյալ բանակցությունները մեկնարկեցին, եւ այն ժամանակվա արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը ասում էր, որ շատ մոտ է դրական լուծումը։ Այնուհետ 2017 թվականին ստորագրվեց համապարփակ եւ ընդլայնված համագործակցության մասին համաձայնագիրը, որում նույնպես անդրադարձ կար եւ խոսվում էր վիզաների լիբերալիզացիայի մասին որպես նպատակ։ Այդ ժամանակ բանակցությունները վերսկսվեցին եւ նախագահ Սերժ Սարգսյանը 2017-ի դեկտեմբերին հույս էր հայտնել, որ երկու տարվա ընթացքում հնարավոր կլինի դրական լուծում ապահովել։ Որևէ դրական լուծում կամ անգամ մոտիկ առանձնապես այսպես լուծմանը դեռևս մոտիկ չենք։ Վերջերս փետրվարի 13-ին այս հարցը քննարկվեց նաև Հայաստան-Եվրամիություն համագործակցության հերթական նստաշրջանի ժամանակ, եւ Հայաստանի արտգործնախարարը ասաց, որ Հայաստանը իր կողմից բոլոր անհրաժեշտ քայլերը արդեն ձեռնարկել է։ Հակառակ դրան եվրոպացի պաշտոնյաները հրաժարվում են կամ խուսափում են կոնկրետ ժամկետներ հիշատակել, թե երբ կարող են մեկնարկել այս հարցի լուծման ուղված հերթական բանակցությունները։ Արդյոք իսկ ինչն է խանգարում խնդրի լուծմանը։ Որպեսզի խնդիրը լուծված համարվի, բոլոր անդամ պետությունները պետք է կողմ լինեն, եւ այժմ արդեն կարող ենք վստահ արձանագրել, որ այս հարցի վերաբերյալ կոնսենսուս չկա, եւ որոշ մայրաքաղաքներում այս հարցի վերաբերյալ բազմաթիվ հարցեր ունեն, եւ գուցե անսպասելի է, բայց այդ մայրաքաղաքներից մեկը, որքան հասկանում եմ, Փարիզն է։ Նաեւ որոշ եվրոպական կառույցներում եւս հարցեր կան ուղված Հայաստանին, եւ համենայն դեպս դրական լուծմանը դեռևս մոտ չեն։ Եվրահանձնաժողովը իր կողմից կարծես թե դրական վերաբերմունքը արձանագրել է դեռևս 2022 թվականին, Եվրոխորհրդարանը նույնպես կարծես թե դրական է տրամադրված, ինչը հաստատեց Եվրախորհրդարանի պատգամավոր Վիոլա ֆոն Կրամոնը, սակայն նա ասաց, որ որոշ եվրոպական կառույցներ բացասական վերաբերմունք ունեն, եւ ակնարկեց, որ այդ կառույցներից մեկը եվրոպական խորհուրդն է։ Նշեմ, որ եվրոպական խորհուրդը երկիրների ղեկավարներին միավորող ASEAN-ն է, այսինքն կարող ենք նույնպես այս անգամ համոզվել, որ որոշ պետություններ ունեն հարցեր այս խնդրի վերաբերյալ։ Տիկին ֆոն Կրամոնը չի հիշատակել, թե կոնկրետ որ պետություններն են դեմ, բայց այժմ հերթական անգամ հավաստիանում ենք, որ կոնսենսուսից բավական հեռու ենք։ Արդյոք իսկ ինչու են եվրոպական մայրաքաղաքներում դեմ։ Հավանաբար մտահոգություն ունեն, որ վիզաների ռեժիմի այդ լիբերալիզացիան կառաջացնի անլեգալ միգրանտների նոր հոսք դեպի եվրոպական երկրներ։ Համենայն դեպս Վրաստանի հետ վիզաների լիբերալիզացիան այդպիսի խնդիր իսկապես առաջացրել էր։ Բայց պետք է նկատի ունենանք, որ վերջին տարիների ընթացքում Հայաստանից Եվրամիություն այդ ոչ լեգալ միգրանտների հոսքը նվազում է, եւ դա մեր կողմից կարող է փաստարկ, մեր համար դրական փաստարկ լինել։ Եվս մի խնդիր, որը խոչընդոտում է խնդրի լուծմանը, դա ուկրաինական ճգնաժամն է, եւ դժվար է հուսալ, որ մինչեւ ուկրաինական ճգնաժամի լուծումը, այսպես հեշտ կարողանանք հասնել
մեզ համար այս կարևոր խնդրի լուծմանը։ Համենայն դեպս առայժմ նկատվում է, որ եվրոպաշտոնյաները փորձում են ոչ թե խոչընդոտել, այլ արհեստականորեն երկարաձգել այս հարցի բանակցությունները, քանի դեռ լուծված չէ ուկրաինական խնդիրը։ Անցած տարվա նոյեմբերին Եվրամիության արտաքին գերատեսչության մամլոխ հոսնակ Պետր Ստանոն ասել էր, թե եթե բանակցությունները մեկնարկեն, ինչին են այդ դրանք վերաբերվելու։ Նա ասել էր, որ այդ բանակցությունների նպատակն է հասկանալ, արդյոք իրատեսական է, թե ոչ ավելին։ Այսինքն, որևէ ժամկետների մասին իհարկե առայժմ խոսք լինել չի կարող։ Ուստի այս պայմաններում միակ բանը, ինչի հստակ հույս կարող ենք ունենալ, դա գոնե վիզաների արժեքի նվազեցումն է։ Շնորհակալություն արդյոք։